Ay sonra men koçu burada siyet miyasın diye gelin yarabbim bir yaşın bir akşam vay Urhan Çümen Nahatak Merzavak Nuri Lan Sikatakın Narum Berelu Yevalot Men Merhaits Arastvats Bartsatsetsin Antrelov yerknavorits vor heratsni mer yerkri sahmannerits paterazmi charik yev hegi mer zhovorti kyankis ners khaosyun vorpesi askis zavaknera apren stegtsagorts kyankov apren barorutyan mech sirov yev miabanutyan Տերը թողոքնական և պահապան լինում ես և զորացնի մեր երկիրը պաշտպանելու և ապահովությունն ու անվտանգությունը ուղեկից դարձնելու մեր ժողովրդին մեր կյանքի բոլոր ժամանակում։ Աստված օգնական և պահապան ազգի սարքից։ Վեհապարտել ճգնաժամային իրավիճակներում ոչ միայն աղոթքով, այլ նաև եկեղեցին երկրի կառավարումն է վերցրել իր ձեռքը։ Հիմա որևէ պատասխանատվություն արդյոք չունի եկեղեցին իր հավատացյալների նկատմամբ, բայց իրավիճակից դուրս գալու վերաբերյալ երկիրը առաջարկելու գործում թե Սիրելիս այստեղ նման հարցերի պատասխանը դա պետության ճակատագրի հարցն է դեպքեր հարցով դու ճակատագիրը լուծես Ձեր պատասխանը Հնարավորություն է։ Շնորհակալ եմ։ Հնարավորություն է։ Հնարավորություն է։ Հնարավորություն է։ Հնարավորություն է։ Հնարավորություն է։ Հնարավորություն է։ Հնարավորություն է։